несчастный человек на свете. Как так? Ты разве ничего не знаешь? Ալավերդու մշակույթի կենտրոնի բեմում Ստանիսլավսկու անվան ռուսական դրամատիկական թատրոնի դերասաններն են, ովքեր թատերական լորի 29-րդ միջազգային փառատոնի շրջանակներում Ալավերդցի հանդիսատեսի համար խաղում են Սկապենի արարքները ներկայացումը։ Ֆրանսիացի դրամատուրգ, թատրոնի դերասան, բանաստեղծ, երգիծաբան, թատերական ռեժիսոր Ժան-Բատիստ Մոլիերը Սկապենի արարքները պիեսը գրել է 350 տարի առաջ, բայց ժամանակակից թատրոնի ռեժիսորներն այն այսօր առավել քան ակտուալ են համարում։ Ֆրանսիացի հանճարեղ կատակերգակն իր ստեղծագործության հասուն ժամանակաշրջանում որպես գործողության վայր օգտագործում է իտալական Նեապոլ քաղաքը և ավանդական իտալական դիմակների տակ է թաքցնում հերոսների իրական բնույթը։ Ստանիսլավսկու անվան ռուսական դրամատիկական թատրոնը փառատոնին առաջին անգամ է մասնակցում, իսկ Սկապենի արարքները բեմադրության առաջնախաղը եղել է մայիսին։ Մոլիերի հայտնի կատակերգության բեմադրիչը թատրոնի գեղարվեստական ղեկավար Կարեն Ներսիսյանն է։ Նրա խոսքով նույն ներկայացումով այս ամիս հանդես են գալու նաև Ռուսաստանում։ Я удивляюсь всегда, и вот и всегда, и в данном случае тоже, что те ситуации, которые Мольер заложил интересные, комедийные, трагические, парадоксальные, которые Мольер заложил много-много лет назад в эти пьесы, они не стареют. И зритель смеется, реагирует именно вот на эти вечные темы, которые заложил Мольер. Թատրոնի տնօրեն Մարիաննա Մխիթարյանը կարևորում է, թե թատերական լորի փառատոնի երկար տարիներ լինելու հանգամանքը և թե հյուրախաղերը մարզերում։ Քանի որ մարզերում ապրող հանդիսատեսը, ժողովուրդը չի կարող բոլորը միշտ գան Երևան, դա շատ կարևոր է, որպեսզի Երևանից ներկայացումներ դուրս գան և գնան և ցուցադրեն տարբեր քաղաքներում իրենց արվեստը։ Փառատոնի մասնագիտական հանձնախմբի ղեկավար Ռազմիկ Աբրահամյանը ռուսական թատրոնին հանձնեց փառատոնի մասնակցության դիպլոմն ու արձանիկը։ Հիսուսն առաջիկա փառատոնների մենք այս հրաշալի թատրոնը հաճախ ենք տեսնելու մեր բեմում։ Ներկայացման ավարտին Ալավերդու հանդիսատեսը դերասաններին ողջունեց բարձր ծափերով, իսկ թատրոնից հեռացավ մեծ բավականություն ստացած ու տպավորված։ Շատ հետաքրքիր ստեղծագործություն էր Մոլիերի և դաստիարակչական ուսաների բաներ ուներ։ Մեր կյանքի հետ ինչ-որ տեղ էլ համահունչ էր թեման, խնդիրը, ու ինձ թվում է բոլորին դուր եկավ։ Սկապենի արարքները ներկայացումը ռուսական թատրոնի դերասանները փառատոնի շրջանակներում խաղացել են նաև Վանաձորում։ Հիշեցնենք, որ թատերական լորի 29-րդ միջազգային փառատոնը նվիրված է Հովհաննես Աբելյանի անվան դրամատիկական թատրոնի 90-ամյակին։